օտարերկրյա քաղաքացի հանդիսանալով կարևորագույն ենթակառուցվածքի, ուրեմն սեփականատեր, քաղաքական հայտարարություններ անի, ընդ որում հարց է սա քաղաքական է, թե այլ որակումներով կարելի է միգուցե այս հայտարարությունները բնութագրել, բայց հայտարարություն, որ հետագայում կպարզվեր, որը գալիս է օժանդակելու մի խմբակի, որոնք հետագայում կպարզվեր, որ տերորիստական ակտեր էին նախապատրաստում Հայաստանի Հանրապետությունում։ Եւ այդ մարդը պետքա տիրապետեր եւ կառավարեր Հայաստանի Հանրապետության ամենակարևորագույն ենթակառուցվածքներից մեկը, եւ երբ որ սա դիտարկում ենք այդ թվում այն կոնտեքստում, երբ նշյալ անձինք պատրաստվում էին համատարած ամբողջ հանրապետությունով մեկ հոսանքի անջատումներ կազմակերպեին եւ այլ, ես կարծում եմ այս կապը չտեսնելը ուղղակի անմտություն է, եւ ես առաջարկում եմ մեր գործընկերներին եւ այդ թվում ընդդիմությանը չտեսնել հակասություն մեր ասացի եւ ձեր ասացի մեջ։ Այո, սա ես կրկնում եմ, Սամվել Կարապետյանի հայտարարությունը գալիս է ապացուցելու, որ այս նախագիծը ուշացած է։ Շնորհակալություն։